Ես որոշել ես առանց ինձ ասելու հրաժեշտ տալու գնալ։ Ինչ եք տենց վրես նայում, Ազատ անկախ տղա չեք տեսել։ Գոր, Մերին ստորագրեց։ Չի երևում, փայլում է։ Ես Ազատ եմ, վերջ ամեն ինչին։ Լավ է։ Երկու օրով։ Գոր, բայց… Մամ, երեք խոսացինք, էլ շարունակել նիմաց չունի։ Իմ մնալն էլ իմաց չունի, դու գնում ես ու երևի մենակ հետ չես գա։ Ես փախնելու պատճառ չունեի։ Փախած էիր, որ չէ երկարացնես այդ դեպիլ։ Որ փախած լինեի, ինչ էի անում այստեղ։ Ինձ հո դուք չեք բերել, ես ին ոտքով եմ եկել։ Բայց ինչ իմացա, որ մեր կողմից որոնվում ես ու եկար։ Դե գնացի տուն, մերս ասես, որ եկի հարցրել եք։ Ես էլ որպես խելոք ճշտապա քաղաքացի, եկե ներկայացել եմ։ Իսկ հարց չառաջացավ, քեզ ինչ էինք փնտրում։ Դե մաման ինչ որ բաներ ասեց, բայց դե մեծ կինա էլի, խոսածածի մեծ մասը դες չի էլ հասկանում։ Գաբի, Գաբրիելա Ստեփանյանի, կնոջդ Մահվան մասին տեղեկ ես։ Նախկին կնոջս, հա այդ մեկը մերս շատ կոնկրետ ասեց։ Ես չէի զարմանում, վաղթե ուշ ինքդ բախտին էլ արժանանալու էր։ Ում կողմից։ Քո։ Ես ինչ կապ ունեմ, իր սիրածների կողմից։ Մարդը օրինակ սիրած էր բան։ Մի օր ես էլ էի տալու սպանեի, բայց դե Բերթուն չհայտնվելու համար որոշեցի բաժանվել։ Բաժանվելուց հետո հանդիպել եք։ Հանդիպումներ եղել է, կապ եղել է։ Ադե փոքր քաղաքը էլի, ոնց է չլինի մի օր իրար դեմ դուս եկացած կլինենք։ Կամ արդ, ով պնդում ա, որ դու հաճախել ես նախկին կնոջդ տուն, նրանից փող ես պահանջել, աղաբեկել ես նրան քո կողմից արված մեկ լուսանկարներով։ Ձեր վկան իմ վատուզող մեկն ա, սարկում են գլխիս։ Ես ասեցի, որ Գաբին մահացել ա, բայց ես չասեցի, որ նրան սպանել են։ Դե ոնց որ մաման ասել ա, չասեք էլ կիմանայի, ջայլ աղջիկեր։ Ինչի՞ս պիտի մեռներ, շատ-շատ սպանեին էլի։ Դեպքի վայրում եղել է Ստեփան Բարսամյանը, որը հիմա կալանքի տակ է, և որը ձեզ ա մեղադրում Գաբրիելա Ստեփանյանի սպանության մեջ։ Ես չգիտեմ էդ ով ա ու ինչ ա ինձ մեղադրում, այսինքն ինչի չգիտեմ, սովորական մարդասպանի հոգեբանություն ա, դե մեկին պիտի գտնի, որ իրա մեղքը բարդի այդ մեկի վրա։ Ըստ նրա դուք հանդիպել եք աղջկա տանը։ Եվ նա նույնիսկ ես մի քանի հարված է հասցրել։ Դու ունե իր աղջկան սպանելու բոլոր պատճառները։ Ճշմարտության հետ կապ չունեցող թուրիմացություն է։ Ինչի՞ պետք է Գաբին սպանեի խանդի հողի վրա։ Դու աղջկա տուն հաճախել ես ու չփորձես հերկես։ Մենք ուրիշ վկաներ էլ ունենք, որոնք որ պնդում են, որ դու գրեթե ամեն օր հաճախել ես նրա տուն, ծեծի ես նրան ենթարկել, կռիվ սարքել։ Լավ անուն չունես, Սաշա։ Զորքիս, Զորքիս։ Քնաչեմ, հանգիստ խոսիր։ Հանգիստ, ինչ հանգիստ։ Մենք ստեղ հանգիստ նստել ենք, իսկ մեր երեխեն ճաղերի հետևում ա, ու մեղադրվում ա մարդասպանության մեջ։ Լսի, տղես ընդեր երկար չի մնա, ես նրան ազատության մեջ պետք ա տեսնեմ։ Բայց դու ոչինչ չես անում դրա համար։ Սպասում եմ, հետևում եմ օրենքի մարդկանց գործունեությանը,
Եթե նրանք մեղավորին չգտնեն, ապա ես սյոպիս այլ ձևով դուրս կբերեմ։ Ես քո այլ ընտրանքային տարբերակներին ծանոթ չեմ, բայց խնդրում եմ, դրանք առակ գործի մեջ դիր։ Ես էլ չեմ դիմում։ Հետո ինչ որ իմ աչքերս չորեմ, ես էլ ներսից եմ խեղդվում։ Ամեն ինչի միջով անցանք, հետո էլ հետադարձ հայացք են գցում ու ինքներս մեզ վրա զարմանում ենք, հարց ենք տալի, ոնց են կարողացել այդ ամեն ինչի դիմանալ։ Վնաս չունի, սրա միջով էլ կանցնենք, սա էլ կհաղթահարենք։ Աղջիկս ինչ ես կանել, արի այստեղ։ Գնամ եմ սենյակ։ Չէ, չէ, արի։ Ինչ բա։ Մայրդ քիչ էր, հիմա էլ դու։ Ախպես մարդաս բան չի։ Աղջիկս, ոչ մեկս նրանում կասկած չունի։ Բայց ինչի բաց չեն թողնում։ Մեզ նրան անվեղության ապացույցներն են պետք։ Իսկ եթե այդ ապացույցները չգտնեն, ախպոս պետք է ազատը զրկեն մի անցանքի համար, որում նա մեղք չունի։ Բալես, արի մի քիչ համբերենք, հայրդ ասում է, որ Ստեփան շուտով մեզ հետ կլինի։ Դեռ ինչքան պիտի համբերենք։ Անկարողությունից վատ բան չկա, ուզում ես օգնես, երեխուդ բրգես, սանտեր ձերքերդ կապնված են։ Լավ չես, ուզում ես տեղդ բերեմ։ Չէ, չէ, չէ։ Չէ, ձեր վստահությունը ինձ կօգնի չհանձնվել։ Ինչ էր, որ լինի, նա մեր տղայի զավակին է ուս աշխարհ բերել։ Ապ դե ասեցինք, որ չենք սիրում, բայց հո չենք ատում, ու թշնամի չենք, իհարկե կգնա։ Դե լավ աղջիկս, գնա, իսկ ես այստեղ Ֆելոյին կսպասեմ։ Չեմ համբերում, նենց եմ ուզում երեխուն տեսնեմ, հուսով եմ, որ մինուտ են ամինուտու կբերեմ պալատ։ Սրանց համար երեխա բերեցի ու էլի ոչ մի շարժ։ Իմ խելքն ասա, թե սա սրանք արժան էին, որ ես էլ սրանց սենց նվեր արեցի։ Հա, ոնց ես։ Շատ վատ։
Շատ ծանր ծննդաբերություն էր։ Բժիշկը զարմացած մնաց, թե ոնց ես ինքնուրույն ծննդաբերեցի։ Բոլոր կանայք էլ երեխա են բերում լույս աշխարհ։ Այդ անբացատրելի ցավն են քաշում, բայց միևնույն ժամանակ այդ անբացատրելի երջանկությունը։ Ոչ, հիմա էլ ոչ ոք չի տանջվում։ Բոլորն էլ կեսարյան ատումով են ծննդաբերում։ Դե այն դեպքում, եթե խնդիր կա։ Չէ, փողին մունատ։ Ոչ մի խնդիր էլ պարտադիր չի, որ լինի։ Լավ թեման փակեցինք։ Իսկ տղա այդ չես ուզում տեսնես։ Բա Ֆելոն ուրա, ինչի ինքը չեկավ։ Ֆելոն չհամբերեց, մինչև երեխային պալատ բերելը գնաց այնտեղ տեսնի։ Ես Ֆելոյի համար տղա եմ բերել։ Ай боже, дай мне сил. Пасторен դու Ֆելոյի համար տղա ես բերել։ Աչքդ լույս։ Քո աչքն է լույս, տատիկ։ Ինչ կուտես, սիրտդ ինչ ա ուզում։ Այ, այդ ուրիշ բան։ Պիտի ուտես, ուշ հավաքես, որ հետո երեխային կերակրես։ Մամ, բա հորքուրը ուր է։ Հորքուրը տանը երբ ա լինում, որ։ Մամ, Էլեն, ինչ ես ուզում ասել։ Ուղղակի Ժորիկն ասեց, որ կարոզմակը այստեղ։ Ուրախ ես։ Մամ, ես փորձեցի անել ամեն ինչ, որ գորի, որ գորը ետ կանգնի որոշումից։ Լավ, լավ, մի շարունակիր, չեմ ուզում լսել։ Մի անգամից գա իր ասեր ու էլ այդ տղային ծախսի տակ չգցեիր, մենք կգնայինք։ Մամ, ինչ է լինելու Աստված։ Ինչ ենք ասում, հնարավոր չի տենց բան։ Ասում եմ, այն ինչ որ կա։ Այդ Ալեքսանդրը եկել է, ինքնակամ ներկայացել է ու պատմել է ամեն ինչ։ Այսինքն, ամեն ինչ ի՞նչ։ Այն, որ նա բաժանված է եղել իր կնոջից, և այն, որ նա կապ չունի այն մեղադրանքների հետ, որոնք դու ես առաջ քաշել նրա դեմ։ Ո՞նց կապ չունի։ Ինքը ամեն օր ծեծում էր այդ աղջկան, ու ես իրան զգուշացրել եմ, որ պետք է կապ չունենա իր հետ։ Ամեն օր ծեծում էր, փող էր ուզում իրանից։ Այդ աղջիկն է զանգում ինձանից էլ այդ օգնությունը խնդրում, ու հիմա էլ ասում է կապ չունի։ Իսկ նա հերքեց, որ քեզ ճանաչում է, ասեց, որ այդ աղջիկ իրան խայտառակ է արել իրան մեր լուսանկարներով, ու հենց դա էլ եղել է իրանց բաժանման պատճառը։ Վատ վարքի տեր աղջիկ է եղել սիրեկաներով շրջապատված, նաև ավելացրեց, որ բնավ զարմացած չի, որ իրան սպանել են, քանզի համոզված էր, որ վաղ թե ուշ դա տեղի ունենալու։ Սուտ ասել։ Կապին ինձ ասել է, որ նկարվել է Տանասունի պարտքերը փակելու համար։ Ամեն ինչը գնացել է, որովհետև ստիպված է եղել։ Ստուպա, ամեն ինչ քո դեմ է։ Ես իրականում այս ամենն էլ չպետք է քեզ պատմեի, բայց հաշվի առնելով իմ ու Ալբերտի հին ընկերությունը, ես դա արեցի։ Հետաքննությունը շարունակվում է, և մենք հավաքում ենք փաստեր դրա անձի վերաբերյալ։ Ինքը խաղացող է ու պատրաստ է սեփական մորը վաճառել։ Բայց ապացույց չկա, որ ինքն է սպանել Գաբին, հասկանում ես։ Մենք որ վատ ու կեղտոտ կենսագրություն դի դա հասկացանք, կպարզենք։ Իսկ ապացույցները լրիվ իմ դեմ են, չէ՞։ Պատկերացնում եք Սակխորեն ինչ։ Ես մանկատան աղջիկ եմ, Մերին մանկատան երեխայը։ Ու հիմա այստեղ նստած ես գրում եմ իմ ոչ բիոլոգիական ծնողների դաժան ճակատագիրը։
Մերին մանկատան աղջիկը, ինչու ինձ պատմեց այդ մասին, ես ով եմ նրա համար, ով եմ, որ ինձ ներկայացրեց իր ամենաանցանկալի ու դառը ճշմարտությունը, նորածին ճշմարտությունը, չեմ ուզում այլևս ոչինչ լսել, ես հանգստություն եմ ուզում, ուզում եմ աչքերս բացել ու տեսնել Էլենիս իմ կողքին, ուզում եմ շրջապատված լինել իմ զավակներով, ախ, Մարիցայից լուր չունեմ, այդ երեխային լրիվ աչքաթող եմ արել, այն տպավորությունն է, որ կյանքն ինձ համար ամիսը մի նոր ուղղություն է տալիս, խաղում է ինձ հետ ոնց ուզի, իսկ ես ամեն անգամ մի նոր ուղություն բռնած շարժվում եմ կյանքի հետքերով, ու ոնց պտտվում եմ, կանգնում եմ նույն կետի վրա, հոգնել եմ արդեն, հոգնել եմ. Կարևորը գիտեմ, որ Էլենն իմն է, իմ աղջիկը, կարևորը, որ կյանքում գոնե մեկ անգամ չեմ սխալվել ու խաբվել, տեսնես ինչպիսին է մյուսը, Էլենիս նման է, ոնց հասկանում եմ, չէիր ուզում գնալ, հա? Էստեր, եթե չէիր ուզում գնալ, ինչի գնացիր? Բա ուրիշ ինչ անեի, մնալս անիմաստ էր. Աստված հետ է տղաս, թող լինի այնպես, ինչպես դու ես ուզում։ Ինչ կար, պապ, ինչ էր ասում ժանը։ Ամինչ ավելի քան վատ է, քան պատկերացնում էի։ Ինչի, պապ։ Կարծում եմ դա քեզ այնքան էլ չի հետաքրքրում, հակառակ դեպքում մեզ նեղ պահին երկրից չէիր բացակայում։ Պապ, երկու օր է, ու ես կլինեմ շատ ավելի հանգիստ, կարծում եմ դրա համար արժե այդ քայլին գնալ, իսկ հիմա դու ասա, թե ինչ չնա վատացել։ Կարոտել ես ես ամենը։ Է, պապի։ Պապի, երեխում շատ ես նեղում, դենց պետ չի։ Երեխեն քաղաքում անելու բան չունի, իրա տեղը ստեղ է։ Սիտս չի տալիս գնամ, ամբողջ ճանապարհը սենց ես։ Ոչինչ, ոչինչ ջան, ես ամեն ինչ անցողի կա, քաղաքը ստերին չի սիրում, ծնված օրվանից չի սիրել։ Ալո։ Գոր, չգաս, խնդրում եմ, չանես տենց բան։ Ես արդեն կյանքս օդակայանի ճանապարհին եմ։ Գոր, խնդրում եմ։ Շնորհավորի ինձ, քո հետևից գալիս է ազատ տղա։ Այսինքն։ Մերի հետ բաժանվեցինք, վերջել են, ամեն ինչ վերջացած է, պատրաստի, որ ինձ դիմավորես։ Գոր, խնդրում եմ, մի արի մի փոքրեր սպասենք, լավ։ Արի չսպասենք, կլինի տենց։ Գոր։ Էլեն հոգտել եմ այդ լսելուց, հեսա հասնում օդակայան, մի քանի ժամից կլինեմ այդտեղ, լսում ես։ Գոր, մի ռոպե, լսի ինձ։ Չես տեղանա, չէ՞ որ անջատեմ, սիրում եմ քեզ, շատ, շատ, շատ։ Գոր։ Կգանք ու միանգամից առանց ժամանակ կորցնելու կամ ուստանանք,
Վերջ, ժամանակը շատ արագ գոհում։ Իսկ ես էլ չեմ ուզում սպասեմ, չեմ ուզում։ Ատե չպրծար։ Վեր գիտես, նեն սողոց եմ։ Կարաս չասես, ես հետի տենում ու ուտելուց զգում, թե դու ինչ սոված ես։ Մալավես քո ախորժակին, հա։ Ամթե սիրտդ քաշած օգտվի։ Արա դու կեր, դու շուշուտ կեր, դու լավ կեր, հա։ Ֆել։ Ասա։ Հայ ֆել։ Ասա։ Իսկ ինձ համար ինչ որ անակնկալ չունես։ Ինչ անակնկալ, արա։ Նվեր, ինչ որ մի բան։ Լսի ազիս, ոչ նոր տարիը, ոչ մարտի 8-ը, ոչ ապրիլի 7-ը ծնունդդ էլ չեմ հիշում, երբ հավաքշեցի, էլիշ նվեր ես ուզում։ Ֆելո, իսկ ես աշխարհի ամենամեծ նվերն եմ արել, որդի եմ պարգևել, ու վատ չէր լինի, որ դու ինչ որ ձև շնորհակալ լինեիր։ Արա կամաց խոսա, երեխին քնած է։ Էլի սպասի, դնամ ինչ ա ուզում։ Ես ինչ անշնոր քժելատ ընտանիք դուրս եկակ, մեկդ մի նվեր չարեց, չասեցիք ես աղջիկը տանջվեց կյանքը վտանգելով ձեզ երեխա պարգևեց։ Արա բայց ինչ ջուրա ես դու, ինչ երևույթ ես դու, տանջվեցի, վտանգեցի, ես սարեցի, այն արեցի, արա մենակ թողենք ես գովաս, այդ է քոնը։ Դու ինձ հետ հիմա թագու պես պետք ա վարվես։ Պենում ես ինչ թագուի մամա ունես։ Իմացեք։ Կերար կշտացար թագուի։ Պատկերացրա, այո։ Ուտեմ քեզ, ենում տղեննա։ Գանձա է, գանձ։ Լրի պապանը էլ։ Դե գրկի։ Ինչի։ Հրա գրկի ասում եմ, բա դու հիվանդ չես, ինչ է, ինչի, որ կերակրես, ամել որ մի մերին երեխում գրկելու համար շոր պատճար պանդրում։ Վել, ես դեռ ի վիճակի չեմ իրան կերակրեմ, սպասի ես իմ կերածը մարսեմ, հետոնով իրան կերակրեմ, հա, ամել չես տեսնում շատ թույլ եմ, հազիվ հաց կերա։ Արա լսի նենց հավեսով կերար, ու ձև չտաս քեզի, ցավող տեղ չունես, թե չէ հալդ լավ չի լինի։ Դու ինձ պահում ես մենակ ես երեխու համար, չէ, իսկ իմ անձի վրա դու թքած ունես։ Ստիպում ես, աղջիկ ջան, երեխուն ոնց որ պետնա կերակրի, ու մի երկարացրա։ Չեմ զարմանա, որ դու ինձ հիվանդանոցից էլ տուն չտանես, քեզ ես երեխաներ, չէ, մենակ պետք։ Հա, ճիշտը տենց, եթե քեզ լավ պահես, կտանեմ, կտանեմ 6 ամիս կպայեմ, որ երեխուն կերակրես, իսկ եթե դրանից հետո քեզ սենց պահես, կճամփեմ քեզ, լսում ես։ Ուրացող ընտանիք եք։ Լսի աղջի, ամեն մարդ ինքնա թելադրում ուրիշներին, թե իր հետ ոնց վարվեն։ Բայց դու ունենց ես արել, որ քո հետ սենց ենք վարվում ու սենց ենք վերաբերվում, իրի պես։ Բայց էդ ինչ եմ արել, որ… Արա հենց մեկը երեխուն քո վերաբերվելու ձևը, այն ամենանգացքին էլ սրբորեն ա մոտիկանում իր երեխուն, սրբորեն ա վերաբերում այդ երեխուն, բա դու… Դու իսկի չես հասկանում, թե ինչ պարգևի ես արժանացել, այ ապուշ։ Մի վիրավորի։ Արա բա ինչ անեմ, գլխիդ մեջ մենակ նյութական նվերներն ա, թե ումից ինչ նվեր ստանաս, մենակ էտ ա քո մեջ։ Դուրս գնա, որ կերակրեմ։ Չեմ գնում, ես տղուս մոտ եմ մնում, մոտս կերակրի, ուներ չէ, որ ամոթը հելել քեզ խեղտում ա, արագացրու տղես սոված ա, կերակրի։ Վրիցս ծերեցի, հիմա իմ համար կֆրֆրամ, իսկ մարդասպանը թո պատասխանտա, արեզ երկիրը պտի չեն մի օր հանցագործներից ազատվի։ Արա լավ բան չկա, հաջորդը կկրամ, այս օրի մորնա, հնարավոր չի դատարկ ջբում դուրս գամ ստուց։
Ես ինչ ադրես, աղջիկը, այդ թմբլ, թմբլ, մորիցդ ինչ պտի սովորես դու։ Ինչ գտնում հակնում, ինչ չէ տասես հակնում։ Չնայած արժի հակնել, որ հակտեմ թմբլս իրան լավ կզգա։ Ալո։ Ո՞նց ես, Ժորժը։ Լավ, ապեր, դու ասա։ Ճիշտն ասած չեմ հասկանում, թե ո՞նց եմ, որ հանդիպենք պարսկը դառնա։ Ինչի՞, ինչ ա եղել, Լեր ջան։ Հարմար ա, Ժորժը, մի ժամ ա մեջ հանդիպենք, խոսենք էլի։ Ապեր, որ ճիշտն ասեմ, հարմար չի, գորն ա գալիս, ես էլ գնում եմ դիմավորելու։ Գորն ա գալիս։ Ի՞նչ գոր։ Էն որ Էլենին։ Հա, ապեր, հենց այդ գորը, էն որ Էլենին սիրում ա, որ Էլենն էլ իրան ա սիրում։ Ժորժան, հենց Էլենի համար էլ ուզում էի հանդիպենք, խոսենք։ Մի հատ հասկանա ինչքանով է ճիշտ ստեին մնալը, ինչքանով հույս կա իր հետ ընդհանրապես։ Հասկանում ես էլի։ Ապեր, ես քեզ հասկանում եմ, բայց դու էլ մեծ տղա ես, դու էլ ինձ պետք է հասկանաս, որ գորը Էլենի համար է գալիս, գալիս է, որ նորից իրար հետ լինեմ։ Առանց հանդիպման պատասխանեցիր արդեն Ժորժան հարցելիս։ Դե եթե գորը գալիս է, ուրեմն ես տեղ անելիք չունեմ։ Դեյվ ջան, ապեր, եթե ուզում ես։ Նորմալ է, Ժորժան, նորմալ է, մերսի քեզ ընդունելության համար։ Պապային էլ խնդրում եմ, իմ կողմից հրաժեշտ կանես։ Լավ, ապեր։ Ես առանձնապես հույսեր չէի կապում այդ տղայի հետ, ես համոզված եմ, որ Ստյոպն ա խեղդել այդ աղջկան։ Ստյոպը անմեղ է, ու մեկ էլ նման հայտարարություն չանես, որ մենք մեր մեջ նրան մարդասպան համարենք, ուրիշները կանեն ու կանեն։ Դուք դեռ հավատում եք դրան, որովհետև ուզում եք հավատալ, բայց այդ ձեր հույսերն էլ ա, չէ՞, արդեն մարել։ Դուք կարծում եք այդ տղային կգտնեիք ու կապացուց վեր չէ, որ ինքն ա իր կնոջը սպանել, մինչդեռ ինքը իր ցանկությամբ հայտնվեց ու… Ու մի շարունակիր, ինձ վերջնականապես հունից չանելու համար։ Սյուզի, ո՞նց էինք պայմանավորվել, որ դու Ստյոպային հավատալու ես, որ նեղության մեջ մենակ չես թողնի։ Մամ, ինչի հիմա վրա հավատամ Ստյոպին, որտեղ են նրա անմեղության ապացույցները։ Դրանք չկան, բայց կգտնվեն։ Դե, այդ ժամանակ էլ կհավատամ նրա անմեղությանը։ Սյուզի, բայց դու առանց այդ ապացույցների պիտի նրան հավատաս, և Ստյոպը պիտի զգա, որ այդ դժվար պահին ընտանիքը և կինը իր հետ են։ Եվ խնդրում եմ, մի վիճեք, մի վիճեք, Ալբերտ, Սյուզին հավատում է, լավ էլ հավատում է, ուղղակի հիմա բարկացած է, դրա համար է իրեն այդպես պահում, բայց լավ էլ հավատում է Ալբերտ։ Բարկացած է, և Սյուզին մոռացել է, թե ոնց էր վարվում Ստյոպի հետ, ու մեղադրում էր նրան անիմաստ խանդի համար։ Պապ, այդ նույն բանը չի։ Մինչդեռ Ստյոպի խանդը շատ էլ տեղին էր, այնպես որ դուրս արի խանդող կնոջ կերպարից։ Պապ, ես չեմ խանդում, ես վիրավորված եմ։ Դու հիմա երկրորդական մերի ես խաղում։ Լավ, լավ, խնդրում եմ, մի վիճեք, Ալբերտ, Սյուզի։ Իսկ գորը, գորը ինչի երկրից գնաց, որովհետև չէր հավատում, չէ՞, Ստյոպի անմեղությանը, թե սիրած աղջկան հասնել է այդքան կարևորեր ու շտապ։ Գորը գնաց, որովհետև ասել ու կասեմ, ուղեղ չունի, հիմա նա մեզ հետ պետք ա լիներ։ Ստյոպը նրա փոխարեն այդպես չէր վարվի։ Գորը իր ընկերոջը շատ նվիրված է, և ձեզանից պակաս չի անհանգստանում, մի երկու օրից գորս այստեղ կլինի։ Մամ, այնպիսի տպավորություն ա, որ դու շատ ուրախ ես, որ գորը այդ աղջկա հետամիանալու։ Դա տպավորություն չի, դա մեծ իրական ցանկություն է։ Եվ եթե այդ աղջիկն է գորի ստերչանկությունը, ապա այո, ես ուզում եմ, որ իրանք միասին լինեն։ Եվ դուք, հայր ու աղջիկ, չհամարձակվեք գորի կյանքին խանգարել։ Նենց խոսացիր, փշաքաղվեցի կնիկ։ Սյուզի, եղբորդ կյանքը քննարկելու փոխարեն, արի վաղը հիվանդանոց գնանք, ամոթ է։ Լավ էլ, իմամ, գիտես, ես զզվում եմ այդ Էվայից։ Մենք մեր հարազատների համար ենք գնում, ոչ Էվայի, բայց Էվայի հետ էլ կարելի ավելի մեղմ լինել, ի վերջո նա մեր Ֆելիքսի համար երեխա է լույս աշխարհ բերել։ Սենց էլ բան կլինի օրը, աղբուրս տղեն երեխա է ունեցել, չենք էլ կարողանում, գնանք մի հատ շնորհավորենք։ Ապեր, մինչև վերջի վարկյանը չէր հավատում, որ կգաս։ Ով գիտի, մինչև հիմա էլ չի հավատում, որ եկել եմ։ Շատ վախեցած էր, չէր ուզում, որ գա իր։
Ում համար է վախեցած։ Իրա թե Դեյվի։ Ապեր Դեյվին մոռացի, հա։ Այդտեղ են ցուցադրություններով էր եկել իրա, դե մի երկու անգամ էլ իրար այդ օբշի տեղ են գնացել, գորջա։ Ժորիկ, ես դրան պիտի տենամ։ Ու լավ կլինի հիմա տանես դրան տենամ, նոր գնամ Էլենի մոտ։ Գորջան, չեմ հասկանում, ապեր, եկե ասել ես Սիբիր, որ Էլենին տենաս, թե Դեյվի հետ հաշիվներդ մաքրես։ Թե մեկը, թե մյուսը։ Գորջան, Դեյվը ապեր, երկու օր առաջ գնացել է Հայաստան։ Որ իրան ուզում ես տենաս, հիմա ես պիտի ֆրամ հետ գնամ այրոպորտ ու նստես գնաս իրան ընդեղ տեսնես։ Կուզես։ Էլենը հլը տիկին Անահիտի ազդեցության տակ է։ Հարցը չհասկացա ապեր։ Կգա իմ հետ, թե տիկին Անահիտին կրկին պատճառ կբերի։ Գորը կգա։ Կգա, ես իրա խոսալուց հասկացա, որ լուրջ է տրամադրված։ Բայց Գորն ինչ-որ փոխվել է, իրան նման չի։ Իսկ եթե զանգեմ Ժորիկին, չվատ եմ ամբողջ մարմնով դողում եմ, թվում է հիմա գիտակցությունս էլ կկորցնեմ։ Ոնց եմ նայելու մամայի աչքերի մեջ։ Չեմ ուզում, որ գաս, բայց եվ մեռնում եմ քեզ տեսնելու ցանկությունից։ Վայ աստված, սեր եմ ասել, հա, Անե ջան, Էլենիս ու Գորի սերը ոնց որ են հեքիաթներում հանդիպող սիրերից լինի, գիտես։ Նինա, ասեցի, որ իմանաս, ոչ թե հիանաս։ Բայց հիանալու բան է, իմ իջայլոց դու էլ պիտի հիանաս ու հպարտանես, որ Էլենիս այդ ձևի տղայ է սիրում։ Վրաս ամեն բան կորել Անինա, ոնց որ օթերով ապրեմ, դատարել եմ հողը ոտքերիս տակ զգալ։ Նինա, չգիտեմ, ինչ որ շատ վատ զգացողություն ունեմ, գիտես։ Լավ էլի Անո, դու ոնց որ խենց լինես այ գնինք, դու մազոխիստ չես, այնքան է սիրում առիթ, անառիթ, հա լացել, այ դիքը մոտ շատ լավ աստացվում, սիրում ես կես տանջել, տառապել, բա ոնց։ Է Նինա, եթե կարողանայիր մտնել հոգուս մեջ ու տեսնել, թե ինչ ա կատարվում, այդպես չէիր խոսի։ Քո հոգին այնքան դժգույն է, արի ես տեղ չմտնեմ, հա։ Այդ հրափոխարեն ավելի լավ է ես հիանամ Էլենիս ու Գորիս սիրուց։ Ինչ տղա եմ ասել է, հետո ասում են ես կյանքում սաղ հաշվարկված է, սաղ հաշվարկված են ամուսնանում է, մարդը տես բան չկա։ Տենում ես այդ տղեն հազարավոր կիլոմետրերով, գալիս է վազելով հաստվա, բա որ հլը սպիտակ ձիով գար, ոնց որ են հեքիաթների մեջ, հնան։ Հեքիաթ չեմ կարդացել, չգիտեմ Նինա։ Հեքիաթ չես կարդացում, որ ասում եմ հոգի դժգույն է, ասպես խես ասում, այսինքն խեմ զարմանում, որ Սերոժին առնող մարդը սենց է պիտի լիներ, էլի։
Հա, այս տանը բացի ինձնից ուրիշ ոչ մեկ չկա։ Էկա։ Հազար բարև գորջան, արի արի համեցի լես անցին, չի սկանգնել։ Ուր են։ Օֆուր պետի լինեն, չի գիրես սենյակում ու դեմքերից են, ինչպես միշտ դուդուկի ձենագարիս։ Բարձ ես տիկին անայք։ Բարև գորջան։